Ստամբուլյան փաստաթղթով Հայաստանը չի ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պնդում է քաղաքագետը։ Միայն Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը նվիրված կետում է, որ որբիցե խոսք Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին չկա։ 1999-ին Ստամբուլում ԵԱԿ գագաթաժողովի ժամանակ ստորագրված փաստաթուղթն ինչու նորից օրակարգ բերվեց։ 2021-ի հունիսին խորհրդանական ընտրությունների քարոզարշավին Նիկոլ Փաշինյանը հիշեց Ստամբուլյան փաստաթղթի մասին ու պնդեց, որ դրանում Ռոբերտ Քոչյանի ստորագրությամբ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ասում է, որ շատ լավ, այո, իրավունքները ազգային փոքրամասնությունների պետք է պահպանվեն, բայց իրանք պետք է մնան այդ գոյություն ունեցող պետության կազմում, գոյություն ունեցող պետությունը Ադրբեջանն է։ Այդ մարդը ստում է։ Դա Ստամբուլյան փաստաթուղթը մեր դիվանագիտական ամենից լուրջ հաղթանակներից մեկն է եղել այդ տարիների ընթացքում։ Դիվանագիտական մեծ հաղթանակ կամ հակահայ որակվող փաստաթուղթն իրականում երկու մասից է բաղկացած՝ խարտիայից ու հռչակագրից։ Տարածքային ամբողջականության մասին Նիկոլ Փաշինյանի մեջբերումներն առաջին մասից են, 17-րդ կետից, որը ոչ թե հակամարտությունների մասին է, այլ մասնակից բոլոր պետություններում մարդու իրավունքների ու հատկապես ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության։ Փաշինյանը մեջբերում է մի հատված, ըստ որի ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը կարող է ոչ թե խաթարել, այլ ամրապնդել տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Այդ կետը վերաբերում է մարդկային չափման ընդհանրապես բոլոր տիպի փոքրամասնությունների իրավունքների հարգմանը մասնավորապես, և եթե դու տարական գիտելիքներ ունես Ղարաբաղյան հակամարտության պատմությունից, ապա դու առնվազն պետք է հասկանաս, որ Ղարաբաղյան հակամարտությունը ոչ ոք ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության պրիզմայով չի դիտարկում։ Ղարաբաղը եղել է և կա ադրբեջանական ինտերնացիոնալիստական խորհրդային տիպի հանրապետության ստեղծման տիտխոսակիր էթնոսներից և միավորներից մեկը։ Հայ ժողովուրդը պետականաստեղծ միավորա դիտարկվել Ադրբեջանի կազմում, այլ ոչ թե ազգային փոքրամասնություն։ Ավելի ուշ թե Նիկոլ Փաշինյանը, թե Ալեն Սիմոնյանը պնդեցին, որ Ստամբուլյան փաստաթղթի ստորագրմամբ հայկական կողմը Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմի մեջ։ Մինչդեռ ԵԱԿ-ի տարածքում կոնֆլիկտների կարգավորմանը ոչ թե իշխանականների մատնանշած հատվածն է անդրադառնում, այլ փաստաթղթի երկրորդ մասը՝ Ստամբուլյան հռչակագիրը։ Սկսած Կոսովո, Մերձդնեստր, Վրաստան, Հյուսիսային Կովկասում կոնֆլիկտ և Լեռնային Ղարաբաղի հակամարտություն։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին նվիրված է հռչակագրի 20-րդ կետը, որտեղ կարևորվում է հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը բանակցային ճանապարով։ Կողմերի տարածքային ամբողջականության մասին խոսք չկա։ Մենք ստացել ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների զեկույցը Լեռնային Ղարաբաղի հակամարտության և վերջին զարգացումների մասին և դրական ենք գնահատում նրանց ջանքերը։ Հատկապես ողջունում ենք Հայաստանի և Ադրբեջանի նախագահների ակտիվացած երկխոսությունը։ Նրանց պարբերական հանդիպումները հնարավորություն են տվել թափ հաղորդելու այս հիմնախնդրին երկարաժամկետ և համապարփակ լուծում գտնելու գործընթացին։ Մենք վճռականորեն աջակցում ենք այս երկխոսությանը և խրախուսում ենք դրա շարունակականությունը, հուսալով, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում բանակցությունները կվերսկսվեն։ Եթե փաստաթուղթն Արցախը ճանաչեր որպես ադրբեջանական, կնշանակեր, որ Արցախի հարց այլևս չկա, այն փակված է։ Մինչդեռ Ստամբուլյան հռչակագիրն իր 20-րդ հոդվածով արձանագրում է, որ հիմնախնդիրն ապագայում համապարփակ լուծում ստանալու կարիք ունի։ Անետ Հովանեսյան, Հենրիկ Սիմոնյան, Երկին այսօր։